շահերի միջև չկա հակասություն, բացի այդ կա բոլորի համաձայնությունը և մյուս պահանջը, որի մասին խոսում է քրեական դատավարությունը, դա արդարադատության շահն է։ Սույն դեպքում պատվարժան դատարան առնվազն ունենք 3 կալանավորված անձ սույն վարույթով և միայն այս պայմաններում սույն դատական նիստը կարող է շարունակվել, որտեղ պարոն Ավանեսյանը վարժական հավաքների է մասնակցում և 25 օր առնվազն չի կարողանալու ներկայանալ դատական նիստերին, դա նշանակում է, որ մենք կարող ենք հակառակի պարագայում 2 դատական նիստ կորցնենք, իսկ նման մեղադրյալների քանակով և 3 կալանավորված անձով գործի համար 2 դատական նիստ կորցնելը, կարծում եմ, ինքնին մեծ ժամանակի կորուստ է և նաև այս առումով գտնում եմ, որ առկա է արդարադատության շահը, ուստի խնդրում եմ ինձ ներգրավել նաև Արմեն և Տիգրան Մաթևոսյանների շահերի պաշտպան և շարունակել սույն դատական նիստը։